Եկեք միասին նայենք, թե ինչ տեսք ունի 1 միլիոն 290 հազար դոլար արժողության բնակարանը Դեմիրճյան փողոցում։ Դիանան սպասում է արդեն մեզ։ Տեսեք, ինչքան ճաշակով ու կոկիկ է արված ամեն ինչ, իմիջիայլոց վաճառվելու է գույք տեխնիկայի հետ միասին, կարող եք հենց այսպես գալ, բնակվել ու վայելել։ Գտնվում ենք նորակառույցի 7-րդ հարկում, բնակարանը ունի 200 քառակուսի մակերես, Դեմիրճյանի լավագույն եւ առաջին նորակառույցներից է, թվով 15 հասցեն է, եթե չեմ սխալվում։ Ամենակարևորը խոհանոցը առանձնացված է ու տեսեք ինչքան մեծ է, գեղեցիկ, տեխնիկան ներկառուցված, հարմարավետ, լուսավոր, երկու կողմից լուսավորություն ունենք։ Հա, լոգասենյակն էին ասում։ Հա, ամենակարևորը, եկեք ցույց տամ։ Ասենք որ ավտոկայանատեղի ունի, գնի մեջ ներառված։ Ներառված է։ Ու մի հատ խնդրում եմ, այս տեսանը նայեք, լոգարանից ինչ տեսան է բացվում, Մասի սարը դեմ դիմաց։ Պատկերացնում եք, այստեղ լոգա կընդունեք ու այդ տեսարանով։ Չէ, սա իսկապես այս բնակարանի ամենասիրածս անկյունն է։ Չափսերը մեծ են, կլոզետը բան։ Մի հատ մինուս կա։ Կարաս ասես։ Պատշգամբ բաց չունի, տեռասա չունի այս բնակարանը։ Բայց ամբողջ շենքում չկա, մենակ ինչքան գիտեմ, ետևի կողմից ֆրանսիական պատշգամբներ են։ Միակ թերությունն է։ Զգացեք, բոլոր դիրքերից արևը շողշողում է այս տան մեջ, սիրտը բաց լավ տուն։ Կենտրոնացված հովացում, ջեռուցում։ Ամբողջ տանը արև է ընկնում, նկատեցի։ Հա, շատ արևոտ է։ Ես հենց մտա, զգացի ինչ դրական աուրա ունի, գիտեք, ես սկսել եմ վիբրացիաները զգալ։ Այո։ Այո։ Շատ լավ է։ Հա, տես։ Սա էլ երկրորդ ննջասենյակն է։ Հասկացավ ինձ։ Գույները արդեն կանաչ, հետաքրքիր բաց գույներով, ներկառուցված մեծ պահարան։ Լվացքատան սենյակը նույնպես մեծ։ Տեսեք ինչքան մեծ է։ Ընդհանուր օգտագործման լոգասենյակը էլի ահռելի, տեսեք ինչ հսկայական տարածքներ են։ Ու շատ լավ պահպանված է, ապրած է, շատ լավ պահպանված է, այս կաբինան կարող եք փոխել, երկու թեթև բան ու Տան վերանորոգման մեջ փայտային լուծումներ կա, տեսեք, պահարանները շատ են ու փայտից։ Այո, մոտ 10-15 տարի առաջվա արված վերանորոգում է, այն ժամանակվա դուբն է, վիետնամական պարկետը խնամված է, շենքն էլ է խնամված, բնակարանը նույնպես։ Երրորդ ննջարան, ժողովուրդ ջան, վերենացել մարդիկ շատ են ճամփորդում հավանաբար։ Ու անգամ հյուրերի համար սանհանգույցը, տեսեք ինչ մեծ չափսերի է։ Լավ, 200 քառակուսի հիշացնենք ավտոհանգրվանի հետ միասին 1 միլիոն 290 հազար դոլար, մոտավոր 90-ը որ հանենք ավտոհանգրվանը առանձին, կազմում է մոտ 6000 դոլար քառակուսի մետրի համար գույք տեխնիկայի հետ միասին։